Ռուբեն Կարապետյանը Ռուբինյանը ծնվել է 1990 թվականի մարտի 8-ին Երևանում։ 2006 թվականից 2010 թվականներին սովորել է Երևանի Պետական Համալսարանի Միջազգային Հարաբերությունների ֆակուլտետում, որից հետո 1 տարի սովորել է Լոնդոնի Համալսարանական քոլեջում, ստանալով քաղաքականության և անվտանգության մասնագիտացման մագիստրոսի կոչում։ 2012-ից 2014 թվականներին ծառայել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ 2018 թվականի մայիսի 29-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ նշանակվել է ԱԳՆ-նախարարի տեղակալի։ 2018 թվականի դեկտեմբերի 9-ին կայացած ազգային ժողովի ընտրություններում պատգամավոր է ընտրվել իմ քայլը Դաշինքի համապետական ցուցակով։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահն է։